Ինչպես մասնակցել 10 հատ 1 միլիոն ՀՀ դրամին համարժեք ճամփորդական հավաստագրերի գովազդային վիճակախաղին Իդրամ and ID Bank հավելվածով։ Մարտի 1-ից հունիսի 30-ը ներառյալ կատարեք միանվագ առնվազն 1000 դրամի QR վճարում, տոմսի գնում կամ գովազդային վիճակախաղի կանոններով նախատեսված այլ վճարում և ստացեք գովազդային վիճակախաղի կտրոն։ Կտրոնն ակտիվացնելու համար հավելվածի ավելին բաժնում սեղմեք «Մասնակցիր խաղարկությանը» կոճակը։ Կարդացեք, ապա հաստատեք, որ ընդունում եք գովազդային վիճակախաղի մասնակցության պայմանները։ Սեղմեք «Մասնակցել» կոճակը։ Եթե արդեն ունեք գովազդային վիճակախաղի կտրոն, ապա այն կհայտնվի անմիջապես։ Գովազդային վիճակախաղի յուրաքանչյուր կտրոն ունի իր բացառիկ յոթանիշ համարը, որի միջոցով էլ որոշվելու են հաղթող կտրոնները։ Գովազդային վիճակախաղի շրջանակներում կխաղարկվեն 10 հատ 1 միլիոն ՀՀ դրամին համարժեք ճամփորդական հավաստագրեր։ Հուլիսի 18-ին կարող եք հետևել գովազդային վիճակախաղի ամփոփմանը ուղիղ հեռարձակմամբ Իդրամի ֆեյսբուքյան էջում կամ յութուբյան ալիքում։ Գովազդային վիճակախաղի ամփոփման ժամանակ Լոտոտրոն սարքը պատահականության սկզբունքով կգեներացնի 7 նիշ, որոնք էլ կկազմեն հաղթող կտրոնի համարը։ Ուշադրություն, շատ կարևոր է ակտիվացնել կտրոնները մինչև հուլիսի 16-ը ներառյալ, այլապես ձեր մասնակցությունն անվավեր կճանաչվի։